Իմ անուշնակ, հի անում եմ ես երբ ամեն անգամ, որ նյալ գործիքով հնչուններ ես դու հանում բաղցրածային, սահուն մատներեց ստեղների հետ դարձած բարեկամ, ներդաշնակությամբ իմ լսելիքն են խենթացնում միայն, նախանձում եմ ես այդ ստեղներին, որ ցած կոտելով քնքուս ձեռքերիդ ապրն են համբուրում մեղմ ու աննկատ, մինչ շուրթերը իմ քաղցրահամ պտղին հեռվից նայելով քաչ ստեղներից ամաչում են ու շիկնում անընդհատ, օ, շուրթերը իմ որքան են ուզում շոյվել նրանց պես և իրենց թշվառ վիճակը փոխել ստեղների հետ, որոնք շոյվելով երջանկանում են կատարելապես, և իմ անկենդան շուրթերի դիմաց ողջանում հավետ, քանի որ նրանք չեն կարող երբեք դժգոհել բախտից, քնքուշ մատներդ նրանց դուր անգին, իսկ շուրթերդ ինձ։